ապրիլյան պատերազմի օրերին եղել են բահով կռվող զինվորներ։ Ապրիլյան պատերազմի օրերին բահով կռվող զինվորներ չեն եղել։ Ապրիլյան պատերազմի օրերին բայերով կռվող զինվորներ չեն եղել։ 2017 թվականի մարտի 20-ին Հայաստանի նախկին պաշտպանության նախարար, իսկ այդ պահին ընդդիմադիր դաշինքի ներկայացուցիչ Սեյրան Օհանյանը այսպես պատասխանեց Ազատություն ռադիոկայանի ամենասիրելի հարցերից մեկին։ Բայերով կռվող, զենք ու սնունդ չունեցող զինվորներ, ինչպես նաև առանց վառելիք տանկեր։ Սրանք ապրիլյան պատերազմի հորինված միֆերից ընդամենը մի քանիսն են, որոնք շրջանառության մեջ էին պահում ոչ միայն գերօբյեկտիվ լրատվականները, այլ նաև այդ պահին ընդդիմադիր падգամավոր Նիկոլ Փաշինյանը եւ իր արբանյակները։ Քարորիա պատերազմը, այո, պատշաճ քննության չի արժանացել, եւ դա խնդիր է, որ մենք պետք է լրջորեն հասկանանք։ Որպես խնդիր ներկայացվում էին հետեւյալ հարցերը. թե իբր Խաչատուրովը պատերազմի սկսվելու լուրը անտեսել է եւ եղել է ոչ թե գլխավոր շտաբում, այլ բիլիարդանոցում, թե իբր առաջնագծում զինվորները չեն ունեցել զինամթերք, վառելանյութ եւ սնունդ, եւ իբր քարորիա պատերազմը հրահարել է Ռուսաստանը։ Իր կողմից Փաշինյանը իրեն ներկայացնում էր որպես ապրիլյան քարորիա պատերազմի մարտական գործողությունների մասնակից եւ կամավորական ջոկատի հրամանատար։ Եվ այսպես, այսօր ես ձեզ կներկայացնեմ ապրիլյան քարորիա պատերազմի 4 ամենատարածված սուտն ու կեղծիկը, կամ այն, թե ինչպես օտարերկրյա գործակալական ցանցը եւ Նիկոլը 2016 թվականից կռիվ սկսեցին Հայաստանի Հանրապետության դեմ։ Այս ֆիլմը նրա մասին է, թե ինչպես մի падգամավոր իրեն հրամանատար էր պատկերացնում, իսկ երբ դարձավ հրամանատար, պարզվեց, որ ընդամենը ստախոս լրագրող է։ Այս պահից սկսած դուք տեսնելու եւ լսելու եք այն ամենը, ինչը փաստացի կա համացանցում եւ հենց հիմա առկա է։ Այսինքն, ֆիլմից անմիջապես հետո կարող եք ինքներդ ստուգել։ Որպեսզի գլխավոր գործող անձինք դրանք չջնջեն, մենք խնամքով այդ ամենը արխիվացրել ենք օրով եւ ժամով, եւ եթե կարիք լինի, փաստերով капացուցենք։ Այսինքն, ինչպես мишտ։ Как хорошо быть генералом, как хорошо быть генералом. Лучше работы я сеньора не назову. Буду я точно генералом, стану я точно генералом. Если капрала, переживу. Ապրիլյան քարորիա պատերազմի հենց մեկնարկից հայկական սոցիալական ցանցերում եւ որոշ լրատվական կայքերում սկսեցին հայտնվել լուրեր այն մասին, որ մարտական գործողությունների մեկնարկի հենց առաջին գիշերը Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գեներալիտետը տեղում չի եղել։ Մասնավորապես անդադար շեշտվում էր, որ գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը այդ պահին բիլիարդ խաղալիս է եղել եւ նույնիսկ այն ժամանակ, երբ նրան մի քանի անգամ զեկուցվել է պատերազմի սկզբի մասին, նա անտեսել է այդ տեղեկությունը եւ շարունակել է բիլիարդ խաղալ։ Այդ լուրը տարիներ շարունակ ջանասիրությամբ տարածում էին թե օտարերկրյա գործակալական ցանցի վառ ներկայացուցիչները եւ թե այսօրվա մեծիշխանական շրջանակները։ Կուլմինացիան հասավ 2018 թվականի հուլիսին, երբ գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը բացահայտ մեղադրեց հայկական գեներալիտետին մի շարք հանցագործությունների մեջ։ Խաչատուրովի դեպքում ես համոզված եմ, որ պետք է ստուգել ոչ միայն մարտի դեպքի իր դերակատարությունը, պետք է ստուգենք ապրիլի պատերազմի իր մասնակցությունը 2016 թվականին։ Ես բազմիցս ասել եմ։ Զարմանալի էր ինձ համար, որ մի քանի մեր գեներալներ կամ չեն եղել տեղում, իրանց տեղում երբ որ պատերազմներ, չգիտեմ, տարբեր տեղերում են եղել ու արագ չեն վերադարձել իրանց աշխատասենյակները, ու երկրորդը ես առաջարկել եմ ստուգել այդ գեներալների եւ հարազատների հաշիվները միջև պատերազմ ապրիլյան եւ անմիջապես հետո, քանի որ միամիտ չկա, հասկանում եք, այդ թող չմտածեն, որ մենք իդիոտ ենք, դուրակ ենք, չենք հասկանում, որ տարածքները ձրից չեն հանձնում, տարածքները հանձնված էին, քանի որ մեր երիտասարդները, մեր բանակը հակարված տվեց պատրաստել պատժիչ գործողություններ ծավալել
չթողեցին մեր իշխանությունները ու նաև պարզերևում էր այդ գեներալները, որոնք թույլ չէին տալիս, որ մերոնք դիմադրեին բանակը։ Այս հարցազրույցից հետո նախկին գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը դիմում է դատարան, մեղադրելով քաղաքագետ Ստեփան Գրիգորյանին զրպարտության մեջ։ Քննության բազմակողմանիությունը ապահովելու համար Խաչատուրովի փաստաբանական թիմը դիմում է այդ պահի դրությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին, որպեսզի վերջինս պաշտոնական տեղեկանք տրամադրի դատարանին, նշելով, թե որտեղ է եղել Յուրի Խաչատուրովը ապրիլի 2-ի գիշերը եւ երբ է հասել աշխատանքի վայր։ Արտակ Դավթյանը դատարանին ներկայացնում է պաշտոնական տեղեկանք, որտեղ նշված է, որ մարտական գործողությունները սկսելուց 20-25 րոպե անց Խաչատուրովը արտեն եղել է հրամանատարական կետում եւ այնտեղից ղեկավարել է գործողությունները։ Թե որտեղ է եղել Յուրի Խաչատուրովը մարտական գործողությունների մեկնարկի գիշերը, պատմել է նաեւ հենց նա «Հաղթանակի ապրիլ» փաստավավերագրական ֆիլմի մեջ։ Находился ночью дома. Было, по времени это было где-то после 2 часов, наверное, я сейчас точно не помню. Мне позвонил начальник оперативного управления. Он мне позвонил, доложил, что информация оттуда пришла, с Карабаха, что по всему фронту начали работать разведдиверсионные группы противника. Идут бои. И на левом фланге, и на правом фланге, и по центру. Я не стал ждать машину, не стал вызывать машину. У меня собственная машина дома стоит. Я быстро оделся, сел в машину. Я через 15, может быть, 18 минут я был уже в кабинете своем. Кстати, пришел один из первых. Наверное, может, даже самый первый. Ну и пошло. Когда уже через 2-3 часа мы поняли, что противник имеет серьезные, поставил перед собой серьезные задачи, мы уже приняли решение по приведению войск вооруженных сил всех в высшую степень боевой готовности. Այս ֆիլմը եթեր է հեռարձակվել 2020 թվականի ապրիլին, իսկ արդեն նույն թվականի հունիսին խորհրդարանի ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովի անդամ Գևորգ Գորգիսյանը բառացիորեն հերկեց Խաչատուրովի տեղում չլինելու եւ բիլիարդ խաղալու միֆը։ Խաչատուրովի մասով, որ այդպես էլ չներկայացավ հանձնաժողովի նիստին, ասում էին, թե պատերազմի ժամանակ նա բիլիարդ է խաղացել օրինակ։ Այս մասով հանձնաժողովը ինչքան էլ որ նա չի ներկայացել, կարողացել է հարցեր եւ պատասխաններ ստանալ, որովհետեւ այս դրույթը շատ քննադատվեց։ Չնայած պարոն Խաչատուրովը ցավոք չներկայացավ, բայց կարող եմ ասել, որ այդ դրվագը իրոք մտածածին է։ Այսպիսով, թե տվյալ պահին գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը եւ թե խորհրդարանի ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովի անդամ Գևորգ Գորգիսյանը փաստեցին, որ Խաչատուրովին վերագրվողը միֆ է։ Սակայն եկեք չմոռանանք նաեւ այն մասին, որ Յուրի Խաչատուրովը դիմել էր դատարան, մեղադրելով քաղաքագետ Ստեփան Գրիգորյանին իրեն զրպարտելու մեջ։ Այս տարվա մարտին Ստեփան Գրիգորյանը կատարեց դատարանի ուժի մեջ մտած որոշումը եւ ինչ արեց։ Ճիշտ է, հերքեց 3 տարի առաջ իր ասած ամեն բառը։ Հարգելով դատարանի որոշումը, վճիրը եւ հաշվի առնելով, որ այն մտել է օրինական ուժի մեջ, հրապարակայնորեն հերքում եմ 2018 թվականի հուլիսի 30-ին Ամեկ+ հեռուստա ընկերության կայքում վերջինիս պատկանող YouTube-յան ալիքով հրապարակված իմ հարցազրույցում մամլո ասուլիսի ժամանակ հայտնած եւ Յուրի Խաչատուրովին վերաբերող տվյալները տարածքները փողի դիմաց հանձնելու հակառակորդին դիմադրել թույլ չտալու եւ պատերազմի ժամանակ տեղում չլինելու իր պաշտոնական պարտականությունները չկատարելու մասին։ Ինչպես տեսակ, գեներալիտետի տեղում չլինելու, անհոգ բիլիարդ խաղալու եւ հողերը ծախելու միֆերը հերկվել են թե Նիկոլի գլխավոր շտաբի պետի, թե Նիկոլի ազգային ժողովի եւ թե Նիկոլի արտարադատության կողմից։
Եվ սա միակ միֆը չէ, որ ջանասիրաբար տարածվում էր այսօրվա իշխանամերձ շրջանակների կողմից։ «2019 թվականի մայիսին արդեն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազդարարեց, որ եկել է ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով ստեղծելու ժամանակը։ Կարծում եմ հասունացել է ժամանակը 2016 թվականի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողով ստեղծելու եւ մեզ բոլորիս հուզող մի շարք հարցերի պատասխանները ստանալու համար։ Նույն թվականի մայիսի 31-ին ազգային ժողովում ստեղծվեց ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով, որի նախագահ դարձավ Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ենթադրվում էր, որ այդ հանձնաժողովը առաջնահերթ պետք է պարզի ապրիլյան պատերազմից հետո ամենաշատ շրջանառված տեղեկություններից մեկը, որ առաջնագծում եղել է զինամթերքի պակաս, դրա համար զինվորները կռվել են բայերով։ Տանկերում վառելանյութ չի եղել, իսկ սննդի մասին խոսելը ընդհանրապես ավելորդ է։ Բոլորը սպասում էին, որ Անդրանիկ Քոչարյանի ղեկավարության ներքո այդ հանձնաժողովը սկանդալային բացահայտումներ է անելու։ Բացահայտումները իրոք եղան սկանդալային, բայց ստախոսների, կեղծիք տարածողների եւ վայրահաշների համար։ Եվ այսպես 2019 թվականի նոյեմբերին լրագրողների հարցին, թե այս 5 ամիսների ընթացքում արդյոք հնարավոր եղավ պարզել զինամթերքի, վառելանյութի եւ սննդի բացակայության մասին գոնե մեկ լուր, Անդրանիկ Քոչարյանը պատասխանում է. Առայժմ այս պայմանությամբ մենք չենք լսել որևէ դիրքերում, որ սպառազինությունը կարող է պակասի, որտեղ երբ որ շատ կրածում ես, հետևից պետք է հասնի, բայց որ դիրքերում դրանք եղել են եւ վառելիքի, նույնիսկ բժշկական սպասարկման առումով մենք ոնց որ թե այն ինչ որ լսել ենք այս պայմանությամբ, այդպիսի թերացումների ականատես դեռ չենք եղել։ Քննիչ հանձնաժողովի ստեղծման օրվանից գրեթե 1 տարի անց 2020 թվականի ապրիլի 2-ին Անդրանիկ Քոչարյանը հերավար հարցազրույց է տալիս Պետրոս Ղազարյանին, որը իր հեշտին տալիս է հանրությանը ամենաշատ հուզող հարցը, որովհետև այդպիսի գերմանիպուլյացիա դեռևս ոչ մի միֆի շուրջ չէր եղել։ Պարոն Քոչարյան, ես հիշում եմ անմիջապես պատերազմից հետո շատ գնահատականներ հնչեցին, խոսքեր հնչեցին, այսպես ակնհայտ մեղադրանքներ, բենզին չի եղել, էս չի եղել, այն չի եղել, պատրաստ չեն եղել, հապաղել են եւ այլն։ Այդ ակնհայտ, այսպես ասած, ժողովրդական, ոչ հաստատված գնահատականներից կարող եք ասել ինչն է հերկվել, ինչն է հաստատվել։ Ես ասեմ, հիմա կարող եմ ասել, որ զինամթերքի եւ սննդի հետ կապված այդ շահարկումները երբ որ կային մեդիա դաշտում, դրանք չեն հաստատվել։ 2020 թվականի հունիսին, երբ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը արդեն պետք է հանդես գար ապրիլյան պատերազմի հանգամանքները ամփոփող զեկույցով, Անդրանիկ Քոչարյանը խնդրեց երկարացնել հանձնաժողովի աշխատանքները մինչև սեպտեմբեր, որպեսզի զեկույցը ավելի ամբողջական դառնա եւ չմոռացավ նորից պատասխանել առաջնագծում զինամթերքի, վառելիքի եւ սննդի բացակայության մասին հարցին։ Ես վառելիքի եւ սպառազինության խնդիրները մեր հանձնաժողովը այնուամենայնիվ ուսումնասիրել է եւ նույնի ժամանակից շուտ այդ թեմայով մենք ասել ենք դիրքերում սպառազինության խնդրեմ պաշտպանության բանակը չի ունեցել։ Ոչ էլ վառելիքի խնդրեմ, ոչ էլ սննդի խնդրեմ։ Վստահաբար կարող եմ ասել, հաստատվում է չէ։ Ուրեմն դա ֆիքսենք։ Անդո ջան, մենք դա վաղուց էինք ֆիքսել։ Ձեզ սատարող Facebook-յան խմբերում են դրա մասին անդադար շարունակում խոսել։ Ինչպես նկատեցիք, Անդրանիկ Քոչարյանին արդեն բավականին հոգնեցրել էր զինամթերքի, վառելիքի եւ սննդի բացակայության մասին հարցին պատասխանելը, բայց ինչպես ասում են, մուտիտը գցել էիք, պիտի տակից դուրս գաք։ Հերթական հարցազրույցի ժամանակ պարոն Քոչարյանը արդեն ափերից էր դուրս գալիս։ Վառելանյութի դեֆիցիտի կամ դրա չլինելու կամ ջուր լինելու վարկածը հաստատվել է թե չէ։ Այսինքն չլինելու թե լինելու։ Չէ, վառելանյութի չլինելու կամ ոչ էֆեկտ, ոչ արդյունավետ պատասխանատու հայտարարում եմ։ Այսինքն եղել է, խնդիր չի եղել։ Ամեն ինչ եղել է։
Չնայած պարոն Քոչարյանը հորդորում է փակել այդ թեման, բայց ես եւս մեկ անգամ դրան կանդրադառնամ հատուկ Իմ քայլը դաշինքի Facebook-յան այն խմբերի եւ օգտատերերի համար, ովքեր շարունակում են պնդել, որ ապրիլյան պատերազմի ընթացքում առաջնագծում զինվորները ունեցել են զինամթերքի, վառելանյութի եւ սննդի խնդիր։ Ուշադրություն, խոսում է Անդրանիկ Քոչարյանը։ Իմ քայլը դաշինքի падգամավոր, Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, ապրիլյան պատերազմի ընթացքում առաջնագծում զինվորները ունեցել են զինամթերքի, վառելանյութի եւ սննդի խնդիր։ Ես ուզում ասեմ, հիմա կարող եմ ասել, որ զինամթերքի եւ սննդի հետ կապված այդ շահարկումները եւ հոգային մեդիա դաշտում դրանք չեն հաստատվել։ Դիրքերում սպառազինության խնդրեմ պաշտպանության բանակը չունեցել։ Ոչ էլ վառելքի խնդրեմ, ոչ էլ սննդի խնդրեմ։ Վստահաբար կարող եմ ասել, հաստատվում է ստիճ։ Ուրեմն դա ֆիքսենք։ Այսինքն եղել է, խնդիր եղել։ Ամեն ինչ եղել է։ Ամեն ինչ եղել է։ 2016 թվականից սկսած գրեթե ամենօրյա ռեժիմով այսօրվա մերձիշխանական շրջանակները եւ ֆեյքերի բանակը տարածում էին այս միֆը ատելություն սերմանելով թե իշխանության, թե սպայական անձնակազմի հանդեպ։ Իսկ հիմա իրենց քայլական անդոն ասում է, որ դա սուտ է։ Ականջների տող արեք, սուտ է։ Ես չեմ ասում, ձեր անդոն է ասում։ Սա երկրորդ ամենաշատ շահարկված միֆն էր ապրիլյան պատերազմի մասին, ու եթե դուք կարծում եք, որ սրանով դրանք ավարտվում են, ապա չարաչար սխալվում եք։ Это будет все, во всем виноват он, это будет все, во всем виноват он, это будет все. Ապրիլյան քարորյա պատերազմի ավարտից անմիջապես հետո պղտոր ջրում ձուկ որսացողների պակաս թե լրատվական եւ թե քաղաքական դաշտում չէր նկատվում։ Հատկապես գերակտիվ էր հայկական պղտոր ջրերի Պոսեյդոն Նիկոլ Փաշինյանը, որը արդեն 2016 թվականի հունիսից անթակույց եւ բացահայտ կերպով սկսեց մեղադրել Ռուսաստանին պատերազմ հրահրելու մեջ, այսպիսով իր հակառուսականության դրսևորումները հանելով մի նոր մակարդակի վրա։ Պետք է արձանագրել, որ հայ հանրության շրջանում, սոցիալական ցանցերում, քաղաքական շրջանակներում կա որոշակի կարծիք եւ վարկած, որ 4-օրյա պատերազմը Ադրբեջանը համաձայնեցրել է Ռուսաստանի հետ։ Ինչով է հիմնավորվում այս տեսակետը։ Այստեղ կա վերլուծություն եւ կամ փաստեր։ Ինչպես լսեցիք, Նիկոլը նշելով, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանը համաձայնեցրել է Ռուսաստանի հետ, հատուկ ընդգծում է, որ այդ թեզը ունի եւ վերլուծություն, եւ փաստեր։ Կրկնում եմ, փաստեր։ Իսկ ինչպիսին է փաստ բառի բացատրությունը։ Սա ասում եմ հատուկ Նիկոլի եւ իր ուսապարկերի համար։ Փաստերը դրանք կոնկրետ իրադարձության կամ դեպքի հետ կապված, կոնկրետ ու աներկբա ապացուցվող ոչ թե մեկ, այլ մի քանի հիմնավորումներ են փաստաթղթավորված եւ անհեշտկելի։ Փաստը իրական է եւ ոչ հորինված, կոնկրետ է եւ եզակի, ի տարբերություն ընդհանուրի եւ վերացականի։ Փաստը հակադրվում է տեսությանը եւ հիպոթեզին։ Ես հասկանում եմ, որ հիպոթեզ բառը արտասանելիս ես նորից կրակը գցեցի ուսապարկերին, բայց խոստանում եմ մի օր էլ այդ բառի իմաստը ձեզ բացատրել։ Եվ այսպես դուք լսեցիք փաստ բառի բացատրությունը։ Իսկ հիմա վերսկսենք լսել Նիկոլ Փաշինյանին, ով շարունակում է մեղադրել Ռուսաստանին պատերազմ հրահրելու մեջ, այդպես էլ չներկայացնելով գեթ 1 արժանահավատ փաստ։ Քարորյա պատերազմը մենք քննարկում ենք հետևյալ կոնտեքստում, լավ, մենք ի վերջո պետք է ասենք այդ պատերազմը ինչի մասին էր։ Այդ պատերազմը Ադրբեջանի ԵՏՄ մտցնելու մասին էր։ Եթե ստացվեր այն ինչ որ պայմանավորվել էին եւ Ադրբեջանը ավելի լուրջ տարածքային հաջողություններ ունենար, դրա դիմաց վճարելու էր ԵՏՄ-ի անդամակցությամբ եւ տեղի էր ունենալու այն ինչ որ խորհրդային միության ձևավորման առաջին օրերին տեղի ունեցավ։ Սա է շատ պարզ տրամաբանություն, սա չնկատել, չեք ուզում նկատեք, մի նկատեք։
2 տարի շարունակ այս թեզը առաջ տանելով Նիկոլը արժանանում էր արևմուտքի եւ օտարերկրյա գործակալական ցանցի բուռն ծափահարություններին։ Իսկ արդեն 2018 թվականի մարտի վերջ իշխանությունը բռնազավթելուց 1 ամիս առաջ հայկական պղտոր ջրերի Պոսեյդոնը վերահաստատում է նախկինում իրարված բոլոր պնդումները, որոնց տակ չկա ոչ մի արժանահավատ փաստ։ Առաջինը, ես պնդել եմ, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանը համաձայնեցրած է եղել Ռուսաստանի հետ։ Եթե այդպես չլիներ, հենց պատերազմի առաջին իսկ օր Ռուսաստանը կհայտարարեր, որ վետո է դնում Ադրբեջանին զենքի մատակարարումների վրա։ Այդ պատերազմը Ադրբեջանի ԼԻԱՏՄ անդամ դարձնելու համար էր։ 2018 թվականի մայիսին ընտրվելով վարչապետ Նիկոլ Փաշինյանը մոտ 2 տարի խուսափում էր Ռուսաստանի կողմից ապրիլյան պատերազմը հրահրելու հարցին անդրադառնալուց, սակայն 2020 թվականի հունվարին իր հերթական մամլո ասուլիսի ժամանակ լրագրողներից մեկը շատ կոնկրետ հարց տվեց Նիկոլին։ Դեռևս 2016 թվականին դուք ազգային ժողովի ամբիոնից հայտարարել եք, որ ապրիլյան քառօրյա պատերազմը տեղի է ունեցել Ռուսաստանի գիտությամբ եւ համաձայնությամբ։ Եթե չեմ սխալվում, նույնը կրկնել եք նաեւ ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ։ Ուզում եմ իմանալ, արդյոք այս պահին այդպես եք մտածում։ Ինչ որ ասել եմ 2016 թվին դա կա, դա միջև հիմա էլ իմ Facebook-յան էջում կա, եւ ես ձեզ ավելին ասեմ, որ ասում անկեղծացանք այդքան, ավելին ասեմ, ես մեր հանրության շրջանում առկա մի շարք մտահոգությունների մասին քննարկում եմ ունեցել նաեւ Ռուսաստանի մեր գործընկերների հետ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ շատ բարեկամական, եղբայրական, դաշնակցային, ռազմավարական դաշնակցային մթնոլորտում մենք այդ հարցերը քննարկել ենք, խոսել ենք մանրամասն, վերլուծել ենք իրավիճակը մանրամասն եւ փոխադարձաբար ստացել ենք մեզ անհրաժեշտ հարցերի պատասխանները։ Պարոն Փաշինյան, այնուամենայնիվ այդպես մտածում եք այժմ թե ոչ։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Ինձ համար մեծագույն սկզբունքը հետևյալն է. չի կարող լինել այդպիսի հարց, որի պատասխանից ես խուսափեմ։ Քուանշ Նիկոլ, հենց նոր դու խուսափեցիր կոնկրետ հարցին, կոնկրետ պատասխան տալուց։ Հենց այդպես է Նիկոլը վարվում իր հետ կապված բոլոր այն հարցերի հետ, որի տակ չի եղել եւ չկա ոչ մի հիմնավորում։ Այս պատասխանը իրականում նիկոլական կռուտիտի մաստեր կլաս էր, որը ցույց է տալիս, թե ինչպես պատասխանելով հարցին, դու հարցին իրականում չես պատասխանում։ Եկեք մաս-մաս լսենք եւ տեսնենք նիկոլիզմի ամբողջ պերճանքն ու թշվառությունը մեկ հարց ու մեկ պատասխանի մեջ։ Դեռևս 2016 թվականին դուք ազգային ժողովի ամբիոնից հայտարարել եք, որ ապրիլյան քառօրյա պատերազմը տեղի է ունեցել Ռուսաստանի գիտությամբ եւ համաձայնությամբ։ Եթե չեմ սխալվում, նույնը կրկնել եք նաեւ ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ։ Ուզում եմ իմանալ, արդյոք այս պահին այդպես եք մտածում։ Ինչ որ ասել եմ 2016 թվին դա կա, դա միջև հիմա էլ իմ Facebook-յան էջում կա։ Նիկոլ, մեզ հետաքրքիր չէ, թե ինչ կա քո Facebook-յան էջում գրած։ Մեզ հետաքրքիր է, դու շարունակում ես մտածել, որ ապրիլյան պատերազմը հրահրել է Ռուսաստանը։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, որ ասում անկեղծացանք այդքան, ավելին ասեմ, ես մեր հանրության շրջանում առկա մի շարք մտահոգությունների մասին քննարկում եմ ունեցել նաև Ռուսաստանի մեր գործընկերների հետ։ Եվ որ քննարկեցի Ռուսաստանի մեր գործընկերների հետ, հիմա դարձյալ այդ նույն կարծիքին ես, որ ապրիլյան պատերազմը հրահրել է Ռուսաստանը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ շատ բարեկամական, եղբայրական, դաշնակցային, ռազմավարական դաշնակցային մթնոլորտում մենք այդ հարցերը
քննարկել ենք։ Նիկոլ, այդ տղա, հերիք է կրուտիտ լինես։ Դու նույն կարծիքին ես, որ հենց Ռուսաստանն է հրահրել ապրիլյան պատերազմը։ Խոսել ենք մանրամասն, վերլուծել ենք իրավիճակը մանրամասն եւ փոխադարձաբար ստացել ենք մեզ անհրաժեշտ հարցերի պատասխանները։ Պարոն Փաշինյան, այնուամենայնիվ այդպես մտածում եք այժմ թե ոչ։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Նիկոլ, դու չպատասխանեցիր հարցին։ Բոլորը տեսան, որ դու չպատասխանեցիր հարցին։ Դու նորից հարցից հետո ինչ-որ բաներ խոսեցիր, բայց հարցին չպատասխանեցիր։ Դու երբեք չես խոսել փաստերով, որովհետև ինչ-որ բան արտաբերելը դա դեռևս փաստ չէ, եւ կապ չունի, որ արտաբերողը կանգնած է ազգային ժողովի ամբիոնի մոտ։ Փաստը այն է, որ այդ մարդը շարքային ստախոս է։ Իսկ մենք փաստ ենք, որ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացրել ոչ մի արժանահավատ փաստ իր այն պնդման վերաբերյալ, որ կան փաստեր, որ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանն է հրահրել ապրիլյան քառօրյա պատերազմը։ Նիկոլ Փաշինյանի ամենաէմոցիոնալ սուտը կապված է իր եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատի ապրիլյան պատերազմի մարտական գործողություններին մասնակցելու հետ։ Մինչև հիմա նա շարունակում է ամեն պատե եւ անպատե առիթով նշել, որ ինքը իբր մասնակցել է քառօրյա պատերազմին։ Առաջին անգամ դրա մասին բարձր ամբիոնից Նիկոլը խոսել է 2016 թվականի հուլիսին, երբ ՊՊՑ գնդի գրավման ընթացքում հայկական պղտոր ջրերի Պոսեյդոնը դարձյալ փորձում էր ձուկ որսալ։ Դուք գիտեք, ես զինծառայության հետ մեծ առնչություններ երբեք չեմ ունեցել։ Բայց 4-օրյա պատերազմի շրջանում մենք մեր ընկերներով ջոկատ կազմեցինք եւ մեր բանակի շարքերում փոքրիկ, սիմվոլիկ, բայց կարևոր ծառայություն մատուցեցինք մեր բանակին։ Ուշադրություն դարձրեք, որ Նիկոլը նշում է, որ իրենք ծառայություն են մատուցել մեր բանակին 4-օրյա պատերազմի շրջանում։ Թե դա որ շրջանն է եւ արդյոք այդ շրջանը կապ է ունեցել ապրիլի 2-ից 5-ը ընկած ժամանակահատվածի հետ, դուք կիմանաք քիչ անց։ Հաջորդ անգամ ապրիլյան պատերազմում իր որպես կամավոր մասնակցության մասին Նիկոլ Փաշինյանը խոսեց այս պատերազմի ընթացքում, երբ գնացել էր ռազմաճակատ մեկնող մեր տղերքի մոտ եւ հերթական պոպուլիստական ելույթներ ունենում։ 2016 թվականի գարնանը ես կանգնած եմ եղել այն ճիշտ այն տեղում, որտեղ դուք եք կանգնած։ 2016 թվականին երբ որ ես որոշում եմ կայացրել, որ որպես կամավոր պետք է մեկնեմ հայրենիքը պաշտպանելու, դա տեղի է ունեցել ընդամենը պահի ակնթարթի տակ։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը բառից բուն իմաստով ծնգլահան է արել բոլորին, իրեն ներկայացնելով որպես ապրիլյան պատերազմի մարտական գործողությունների մասնակից։ Իսկ հիմա ես ձեզ կպատմեմ, թե հրամանատար Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատը ինչպես եւ երբ է մասնակցել քառօրյա պատերազմին։ 2020 թվականի հունվարի 29-ին Նիկոլը իր Facebook-յան էջում տեղադրում է մի հոլովակ, որտեղ երևում են Զորամասի տարածքում զինվորական հագուստով երկող տղամարդիկ։ Նիկոլը նշում է, որ այդ տեսանյութը նկարահանվել է 2016 թվականի մայիսին։ Հայրենիքի պաշտպաններ, հայրենիքի պաշտպաններ, ազատության մարտիկներ, ազատության մարտիկներ, ձեր կեցված քոքաջարի, ձեր կեցված քոքաջարի, դուք ցույց տվիք աշխարհին, դուք ցույց տվիք աշխարհին, որ երկիրը հայրենի, որ երկիրը հայրենի, մենք ոսոխին չենք զիջի, մենք ոսոխին չենք զիջի, որ երկիրը հայրենի, մենք ոսոխին չենք զիջի։
Սա 2016 թվականի մայիսին երգում էին մարդիկ, որոնք բացառությամբ 1-2 հոգու 2020 թվականին զիջեցին ոսոխին երկիրը հայրենին։ Ինչպես նկատեցիք, այս խրոխտ տեսահոլովակի տակ Նիկոլը նշել էր, որ այն նկարահանվել է 2016 թվականի մայիսին, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատը կանգնել էր հրաժեշտի տողանին։ Իսկ հիմա ավելի մանրամասը։ Այս տեսանյութը նկարահանվել է 2016 թվականի մայիսի 18-ին։ Հիմա ձեր մոտ տրամաբանական հարց կառաջանա, չէ՞։ Միթե Նիկոլի ջոկատը ապրիլի 2-ից մինչև մայիսի 18-ը, այսինքն մոտ 1 ամիս ու կես եղել է Արցախում։ Իհարկե ոչ։ Նիկոլ մանիպուլյատորը նույնիսկ ապրիլյան քարորյան օգտագործել է սեփական շահերի համար։ Եվ այսպես ուշադրություն։ Նիկոլ հրամանատարի քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատը ապրիլյան քարորյա պատերազմին մեկնելու համար հավաքվում է Սովետաշենում։ Ուշադրություն 2016 թվականի մայիսի 1-ին։ Նորից եմ կրկնում։ Նորօրյա ռեմբոները կամավորական ջոկատով ռազմաճակատ են մեկնում պատերազմի ավարտից 26 օր անց, մայիսի 1-ին։ Մայիսի 4-ին Նիկոլին եւ իր ռեմբոների ջոկատը տեղափոխում են Վարդենիսի զորամասերից մեկը, այսինքն պատերազմի ավարտից 1 ամիս անց։ Իսկ մայիսի 12-ին քարորյա պատերազմի ավարտից 48 օր անց Նիկոլը եւ իր կամավորական ջոկատը տեղափոխվում են Արցախի Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ գյուղ, որը առաջնագծից հեռու էր 17 կիլոմետր։ Մայիսի 12-ից սկսած ամեն օր Նիկոլին եւ իր ջոկատին տեղափոխում էին Նոր Հայկաջուր գյուղի մոտ խրամատ փորելու, որը իր հեշտին առաջնագծից հեռու էր 7 կիլոմետր։ Եվ այդպես մինչև մայիսի 18-ը, երբ Նիկոլը եւ իր քաջարի ջոկատը նկարահանում են հրաժեշտի երգ Մարտակերտի զորամասերից մեկում։ Այսպիսով, քաջարի զինվոր Նիկոլ Փաշվեյկի քաղաքացիական պայմանագրի կամավորական ջոկատը ապրիլյան պատերազմին մասնակցել է պատերազմի ավարտից 1 ամիս անց ընդհանուր առմամբ Արցախում անցկացնելով 1 շաբաթ, մայիսի 12-ից 18-ը, առաջնագծից 7 կիլոմետր հեռավորության վրա դեպի թիկունք։ Եթե 2016 թվականին հենց Նիկոլը լիներ Հայաստանի ղեկավար, ապա ինքն իրեն այդ քաջագործության համար կպարգևատրեր ազգային հերոսի, իսկ իր ուսապարկերին մարտական խաչերի բոլոր հնարավոր ու անհնար կոչումներով։ Չէ որ ոչ բոլորն են կարող մարտական գործողությունների մասնակցել մարտական գործողությունների ավարտից 1 ամիս անց։ Մի օր էլ ես ձեզ կպատմեմ, թե ինչպես են Նիկոլի ազգային ժողովի ուսապարկերը մասնակցել արդեն այս պատերազմին, որտեղ են եղել եւ ամենամոտիկ թուրքը քանի կիլոմետր հեռավորության վրա է եղել իրենցից։ Ապրիլյան պատերազմի մասին միֆերն ու ստերը օտից չեն ընկել։ Դրանք ունեն կոնկրետ նպատակներ եւ հեղինակներ, որոնցից մեկը եւ գուցե ամենավառը հենց Նիկոլ Փաշինյանն է։ Տարիներ շարունակ տեղեկությունները ներկայացնելով որպես օդում կախված լուր, իսկ իրականում ստելով, նա հասավ ոչ միայն իշխանության, այլ նաեւ տարավ Հայաստանի երրորդ հանրապետությունը եւ Արցախը կործանման։ Նիկոլը ստել է միշտ, իսկ այս օրերին ստում է գրեթե ամենօրյա կտրվածքով։ Ամենաթարմ սուտը եւ գուցե ամենացինիկը վերաբերվում է պատերազմում մեր զոհերի թվին։ Այս տարվա հունվարի 20-ին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հնչեցնում էր 3439 թիվը։ Այս պայդրությամբ մենք ունենք դուրս բերված 3439 մարմին, որոնցից դեռևս նույնականացված չեն 766-ը, այսինքն ԴՆԹ նույնականացման փուլում են։ Հաջորդ օրը հունվարի 21-ին նորանշանակ առողջապահության նախարարը ազգային ժողովում տեղի ունեցած ճեպազրույցում հնչեցնում էր արդեն 3450 թիվը։ Քանի զինծառայողի աճում է այս պահին դատաբժշկական փորձաքննության ենթարկվել, նրանցից քանիսն են շարունակում մնալ չճանաչված։ Այո, ուրեմն ընդհանուր առմամբ 3450 ուրեմն ունենք
մուտք է եղել դատաբժշկական կենտրոն։ Այսինքն ճիշտ հասկացանք պատերազմի օրվանից ի վեր 3450 զինվորի դիե այսինքն եկել բերվել հիվանդանոց։ Իսկ քանիսն են չճանաչված տիրապետում դատաբժշկական կենտրոն։ Փետրվարի 18-ին Հայաստանի կառավարությանը պատկանող InfoCheck տեղեկատվության ստուգման կենտրոնը իր կայքում հերքում է լրատվականներից մեկի տեղեկությունը արդեն արձանագրված 4005 զոհի մասին եւ նշում է, որ կա պաշտոնապես հաստատված 3577 զոհ։ Կրկնում եմ, InfoCheck տեղեկատվության ստուգման կենտրոնը պատկանում է Հայաստանի կառավարությանը։ Հիմա եկեք տեսնենք, թե զոհերի ինչ թիվ է հնչեցնում Նիկոլը այս տարվա մարտի 20-ին Արագածոտնի մարզ կատարած իր այցելության ժամանակ։ Այսօրվա դրությամբ պաշտոնապես հաստատված մենք ունենք 3250 զոհ։ Մենք այսօրվա դրությամբ ունենք 189 ծնող ընտանիք, ովքեր ԴՆԹ նմուշ են հանձնել եւ սպասում են պատասխանի։ Երբ 3250-ին գումարում ես 189, ստացվում է 3439։ Նիկոլը մարտի 20-ին խոսում է 3439 զոհի մասին, երբ իր իսկ ենթակայության տակ գտնվող կենտրոնը փետրվարի 18-ին հրապարակել է 3577 թիվը։ Կամ Նիկոլը ստում է, կամ ուղղակի չի հետաքրքրվում զոհերի իրական թվով։ Ես հակված եմ մտածելու, որ իր դեպքում երկուսը միասին է։ Նիկոլի համար սուտ խոսելը դարձել է կենսակերպ։ Սուտը իր համար դարձել է միակ ճշմարիտ ճանապարհը։ Ահա հերթական ապացույցը։ 2020 թվականի հուլիսի 3-ին նա իր Facebook-յան էջում տեղադրում է մի հոլովակ եւ գրում. Մեր Su-30 SM-ները 3 մարտական խոցումով առաջին վարժական թռիչքներն են իրականացրել, փորձարկելով երկինք-երկիր հրթիռներ գրոհային գործողության համար։ Բոլոր թիրախները խոցվել են բարձր ճշգրտությամբ։ Իսկ այս տարի մարտի 20-ին Արագածոտնի մարզ կատարած այցի ժամանակ Նիկոլը հերքեց ինքն իրեն։ Մեզ ասում են ինչ եք ինքնաթիռ առել։ Այո, մենք ինքնաթիռը առել ենք, այդ մայիսին է ինքնաթիռը եկել։ Մայիսին։ Եվ այո, հրթիռները չենք հասցրել մինչև պատերազմը ձեռք բերել։ Ցավոք սրտի պատերազմի ընթացքում մենք չէինք հասցրել ձեռք բերել այն անհրաժեշտ բոլոր աքսեսուարները, հրթիռները, որոնք հնարավորություն կտային Su-30 SM գերժամանակակից զենքը կիրառել իր նշանակությամբ եւ հզորությամբ։ Այսինքն մարտը 9 ամիս առաջ ասում է հրթիռներով բարձր ճշգրտությամբ բոլոր թիրախները խոցել ենք, իսկ հիմա ասում է հրթիռ չենք հասցրել ձեռք բերել։ Ուրեմն 2018 թվականից ի վեր մեր բանակի համար ամենախոշոր դրամական ձեռքբերում հանդիսացող Su-30 SM-ները, որոնց արժեքը կազմում է $130 միլիոն, այս պատերազմի ընթացքում մեզ ոչ մի օգուտ չեն տվել։ Սուտ էր այն պնդումը, որ մենք արդեն ունենք կործանիչ ավիացիա։ Մենք ուղղակի չունենք այլևս $130 միլիոն։ Այդ վարակիչ սուտը փոխանցվել է իր ամբողջ խմբակին։ Օրինակ, բոլոր նախկիններից ամենանախկին իմ քայլական падգամավոր Անդրանիկ Քոչարյանը։ Տեսեք, թե ինչ է ասում Անդրանիկ Քոչարյանը պատերազմից հետո աշխատանքից ազատված Արտակ Դավթյանի մասին։ Արտակ Դավթյանի մասով դուք կկարդաք 16 թվականի քննիչ հանձնաժողովի եզրակացության մեջ, որին այսօր ազատել են Արտակ Դավթյանը շատ վատ դերակատար ըստ իս ունեցել 16 թվականի պատերազմական գործողությունների ժամանակ որպես օպերատիվ վարչության պետ։ Անդոն ասում է, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ Արտակ Դավթյանը շատ վատ դերակատարություն է ունեցել որպես օպերատիվ վարչության պետ։ Իսկ հիմա նայեք Անդրանիկ Քոչարյանի դեմքին եւ լսեք, թե ինչ է ասում նա նույն Արտակ Դավթյանի մասին, որին Նիկոլը հերթական անգամ նշանակեց գլխավոր շտաբի պետ։ Այս պահին վարչապետը ներկայացրել է գլխավոր շտաբի պետի տեխնացուի, որը գլխավոր շտաբի կառավարման ունի փորձ։ Եղել է օպերատիվ վարչության պետ ամենակարևոր վարչությունները։
եւ վարչապետի որոշումը այսօրվա մեր սպայակազմի բարձրագույն սպայակազմի մեր դասակարգման մեջ այս պայի համար կատարել է շատ տրամաբանական լուծում։ Անդոն տերյանական թախծոտ դեմքով որպես առավելություն ներկայացնում է Արտակ Դավթյանի օպերատիվ վարչության պետ լինելը, որի մասին ամիսներ առաջ հայտարարում էր, որ վատ դերակատարություն է ունեցել հենց այդ պաշտոնում։ Դուք զարմանում եք։ Իզուր։ Այսպիսին է նիկոլիզմի ամբողջ գաղափարախոսությունը, որը կայանում է մի բանում. եթե բռնվել ես սուտ խոսելիս, արագ հորինիր նոր սուտ։ Կարևորը հասնես քո նպատակին եւ կապ չունի, որ այդ նպատակները նեղանձնական են ու ազգայինի ու պետականի հետ կապ չունեն։ 2016 թվականին Նիկոլը երազում էր դառնալ գերագույն գլխավոր հրամանատար եւ կարծում էր, որ հրամանատարի գործը միայն հրամաններ տալն է, բայց պարզվեց, որ ոչ միայն։ Ահա նրա ամբողջ էվոլյուցիան որպես հրամանատար։ Բանակ շարվիր, բանակ հավսար, բանակ զգաստ։ Եվ այո, ասում եմ որպես պատերազմական իրավիճակում զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Հիմա էլ մարտերում ձախողումների համար ուղիղ պատասխանատվություն են դնում ինձ վրա։ Վարչապետը մարտ է ղեկավարում կամ ղեկավարել։ Հանկարծ որևէ մեկըդ չկասկածի այդ հրամանատարական հատկությունների վրա որևէ մեկը։ Մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիան։ Նիկոլ, դուք ոչ միայն թույլ տվեցիք Հայաստանի ու Արցախի կապիտուլյացիան, այլ նաեւ ամեն ինչով նպաստեցիք դրան։ Նպաստեցիք ոչ միայն ձեր ապիկար, ապաշնոր ու ոչ պրոֆեսիոնալ աշխատանքով, այլ առաջին հերթին դավաճանական ստով։ Համատարած ու անդադար ստով։ Հիմա էլ թե բա եկեք ընտրություններ անենք ու թող ժողովուրդը որոշի։ Որ այդպես է եկեք դատ անենք ու թող դատարանը որոշի։ Թե դեռ դատարանները ամբողջովին քոնը չեն։ Ուզում է ընտրություն լինի, ուզում է դատ։ Ես քեզ միշտ ասելու եմ, որ դու ստել ես։ Ստել ես, որ հանելու ես արագաչափերը եւ տեսախցիկները։ Ստել ես, որ ջնջելու ես կարմիր գծերը։ Ստել ես, որ իջեցնելու ես գազի գինը։ Ստել ես, որ վերացնելու ես կենսաթոշակային համակարգը։ Ստել ես, որ Սաշիկը բոլոր բիզնեսներում 50% փա է ու որ արագաչափերն ու տեսախցիկները իրենն են։ Ստել ես, որ մարտի 1-ի դեպքը ամբողջովին բացահայտված է։ Ստել ես, որ ԵԱՏՄ-ն չարիք է եւ պետք է դուրս գալ այդ կազմակերպությունից։ Ստել ես, որ Ռուսաստանն է կազմակերպել ապրիլյան պատերազմը։ Ստել ես, որ Արմեն Սարգսյանը իրավունք չունի լինել Հայաստանի նախագահ։ Ստել ես թանկացումների եւ պարգևավճարների մասին։ Ստել ես, որ համավարակի հետ կապված կոմունալների վճարումների ուշացումը անջատումների չի բերի։ Ստել ես, որ ծածուկ ոստիկանություն չի լինի։ Ստել ես բանակի աննախադեպ վերազինման ու մարտունակության մասին։ Ստել ես, որ Ալիևը կիրթ է ու կառուցողական։ Ստել ես, որ ինչ որ պետք է, դա էլ բանակցում ես։ Ստել ես, որ երբեք թակուն ու միանձնյա ճակատագրական փաստաթուղթ չես ստորագրելու։ Ստել ես, որ հաղթելու ենք ու որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա էլ շարունակաբար ստում ես զոհերի ու անհետ կորածների մասին։ Ես ազգային ժողովի խուլ ու համր ընդդիմադիր падգամավոր չեմ։ Չես պլստալու այդ տղա։ Ամբողջ կյանքդ հետապնդելու եմ քեզ։ Քո ստերը այսքանով չեն սահմանափակվում։ Դրանք հաշվելու ու ներկայացնելու համար ժամեր են պետք։ Բայց քո ամենամեծ սուտը կայանում է գուցե նրանում, որ դու մարդկանց սիրում ես, որ դու պատրաստ ես խոնարհվել իրենց առաջ ու ծառայել։ Դու 2 անգամ հայտարարել ես, որ պատրաստ ես մեռնել հանուն երկրի։ Մի դեպքում ազգային ժողովի ամբիոնից, մյուս դեպքում զրահաբաճկոնը Հայկիտ Արագածոտնի մարզում։ 2 տեղում էլ քեզ այնքան թիկնապաններ էին հսկում, որ այդտեղ զոհվելու մեկ տարբերակ կար՝ ինքնասպանությունը։ Իսկ երկրին քո մահը պետք չէ։ Երկրին անձնազոհություն է պետք, որը ոչ դու, ոչ քո ուսապարկերը չդրսևորեցիք։ Անձնազոհություն հանուն
այլ ոչ թե ընդդեմ։ Անձնազոհություն հանուն հավատքի եւ մայր լեզվի, անձնազոհություն հանուն հայոց պատմության եւ հայկականության, անձնազոհություն հանուն նախնիների եւ նոր սերունդների, անձնազոհություն հանուն փառավոր անցյալի եւ երաշխավորված ապագայի, անձնազոհություն հանուն մեր երկրի, մեր սիրելիների, մեր երեխաների ու ծնողների, անձնազոհություն հանուն որտեղորույս մայրերի ու հայրերի, անձնազոհություն հանուն հայրենիքի, ոչ թե աթոռը պահելու եւ իշխանության համը անդադար զգալու համար, այլ հանուն այն այրյան, որով հայոց հողը լի ողողվել է Արցախի հարավային սահմաններից մինչև Շիրակի մարզի հյուսիսային սահման։ Անձնազոհություն հանուն Արցախի եւ Հայաստանի, անձնազոհություն հանուն հայի։ Մեր հայրենիքը սակարկման առարկա չի կարող լինել։ Եռաբլուրի գերեզմանների թարմ հողը սակարկման առարկա չի կարող լինել։ Մեր հիշողությունը եւ պահանջատիրությունը սակարկման առարկա չեն կարող լինել։ Աստված ողորմի Արցախյան առաջին, ապրիլյան քարորյա եւ Արցախյան երկրորդ պատերազմների անմահ հերոսների հոգիները։ Իմաստություն ու վճռականություն մեր մտքին ու բասկին։ Մենք հայ ենք, իսկ դա նշանակում է, որ ոչ սև ենք, ոչ էլ սպիտակ։ Մենք ընդմիշտ եռագույն ենք ու մենք էլ երբեք պարտություն թույլ չենք տալու։ Իսկ մեր երկիրը պարտության տարած բոլոր դավաճանները պատասխան են տալու Աստծո, դատարանի եւ պատմության առաջ։ Երդվում եմ։ Չի լինի էլ ոչ մի պարտություն, սուտ խոսքեր ու կեղծ հպարտություն, չեն վարվի պատերը հայի տան, իմ Արցախ, իմ հող ու ջուր, իմ Հայաստան, միասին այսօր եւ այսուհետ, միասին մենք չենք նայելու հետ, կստանա հայի տականքը դատ ու դատաստան, իմ Արցախ, իմ հող ու ջուր, իմ Հայաստան, իմ Արցախ, իմ հող ու ջուր, իմ Հայաստան, իմ Արցախ, իմ հող ու ջուր, իմ Հայաստան։